Սիրելի հայրենակիցներ, պարոն Ռուբինյան, դուք անցած օրը ասում էիք, որ այն համարձակություն թող ունենա, գա այս ամբիոնից խոստովանի։ Ես հիմա ուզում եմ ձեզ մի ձայնագրության մասին հիշեցնել, ուրեմն Բավականին մեծ տարածություն կա եկեղեցու եւ սահմանային գծի հատվածում։ Իսկ հիմա ձենը ծանոթ է, չասեմ ով է։ Ուրեմն տեսեք, սիրելի հայրենակիցներ, հեսա պարոն Ռուբինյանն էլ ցույց կտամ։ Ես տեսնում եմ ստեղ էկրանից։ Այո, շատ ավելի լավ։ Տեսնում եք Ոսկեպարի եկեղեցին եւ սահմանային սյունը։ Սա այն հսկայական հատվածն է, որի մասին խոսվում է, ասվում է եւ ինձ էլ մեղադրվում է, մեղադրանքներ են հնչեցնում նրա մասին, որ ես ապատեղեկատվություն եմ տարածում։ Ուրեմն սկսեմ երևի թե սկզբից, որովհետեւ այս հարցը բավականին երկար, դուք ասում եք, մանիպուլյացիայի արքան եք եւ ասում եք երեսպաշտության։ Դուք երեսպաշտության մաստեր կլաս եք ցույց տալիս։ Թե ոնց կարելի է, օրինակ, ես ուրեմն ձեզ ներկայացնեմ Դուք այն իշխանությունն եք, որ հանձնել եք 12 քաղաք, 241 գյուղ, 385 եկեղեցի եւ 60 վանական համալիր։ Եւ սահմանազատման եւ սահմանագծման գործընթացի հենց սկզբից լինելով իմ հայրենակիցների կողքին, մասնակցելով տարբեր գործողությունների, իրապես սրտացավ լինելով իմ հայրենիքի նկատմամբ, այն հարցերը, որ ես ուղղել եմ, այն պայքարը, որ ես տարել եմ, տարել եմ ազնիվ, անկեղծ եւ իմ բարոյականությունը ինձ թույլ չի տալիս ասել են բարձր պետական պաշտոնյայի խոսքերը, որ ինձ են ասել, որ այդ հատվածում մինչև օրս խնդիր կա։ Եվ երբ որ քարտեզի վրա ես ցույց էի տալիս այն հատվածը, այդ մարդը, եթե կուզեք, նաև այս նիստից հետո ես կասեմ ում մասին է խոսքը։ Այդ մարդը, որը որ ասում եմ, բարձրագույն պետական պաշտոնյաներից մեկն է, ասել է, այո, խնդիր կա այդտեղ։ Ու այդ մի քանի մետր տարածությունը որ կա, որ հիմա դուք ասում եք, դա հենց վտանգում է եւ եկեղեցին, եւ ամբողջ տարածաշրջանը, եւ այդտեղ հարցերը վերջացած չեն։ Եթե դուք չգիտեք, ես հրավիրում եմ ձեզ, ՔՊ ամբողջ ֆրակցիային, մանրամասն դե տեղում ասեմ, ինչ ա կատարվել։ Եվ ես եկեղեցի դրա համար չեմ ասել, այդ կոնտեքստով չեմ ասել։ Ասեմ 7-րդ դարի եկեղեցու հարակից տարածքը չի կարող լինի ադրբեջանական։ Հիմա էլ պնդում եմ։ Հիմա էլ պնդում եմ, որ այդ տարածքները, որը որ տրվել են Ադրբեջանին, դա զտարյուն հայկական տարածքներ են։ Իր պատմամշակութային կոթողներով, հուշարձաններով, գերեզմաններով, կամուրջներով, որ տվել եք Ադրբեջանին։ Հանձնել եք Ադրբեջանին։ Հերիք այս թեման վերջացրեք, փակեք։ Ինձ եք մեղադրում։ Նորից եմ կրկնում։ Նույնը նաև Կիրանցի եկեղեցու հետ կապված է։ Գնացեք Կիրանց, ճանապարհի այս հատվածին տեսեք ադրբեջանցիներ եւ տառացիորեն մյուս հատվածում, որտեղ որ Կիրանցի եկեղեցին է կառուցվում։ Տեսեք այդ տարածությունը եւ հենց Կիրանցում նույն չափագրողների մոտ, երբ որ ես գյուղացիների հետ գնացի եւ հարցրեցի եւ չափագրողների եւ պատկան մարմիններին, ինձ պատասխանը մեկն էր. այդ տարածքը անցնելու Ադրբեջանին։ Հերիք ա ամեն անգամ այստեղ գաք, իբր ես եմ այս եկեղեցիները հանձնել։ Իբր այդ տարածքները ես եմ տվել, մի հատ էլ մուննաթ եք գալիս։ Չեմ հասկանում էլի ձեր դրա պատճառը որն է։ Այս թեմայի հետ կապված շատ կա խոսելու, շատ բան կա ասելու։ Իրոք իմ սիրտը ցավացել է։ Հիմա էլ ես իմ հուզմունքը չեմ կարող զսպեմ, երբ որ այցելում եմ այդ տարածքներ։ Այն տարածքներ, որտեղ իմ մանկությունն է անցել։ Որտեղ որ Չգիտեմ, ես իմ ընտանիքը անմիջական մասնակցություն ունենք, ես շատ բաներ չեմ ուզում ստեղից ասեմ, որ գլուխ գովա ստացվի։ Նույնը Կիրանցի դպրոցի համար մանիպուլացրեցիք, որ հետաքրքրվեք Կիրանցի առաջի դպրոցը ով ա սարքել, կիմանաք, որը որից հետո է։ Ի դեպ իմ ընտանիքի միջոցներով։ Ես նաև մի երկու հարց եմ ուզում անդրադառնալ։ Ուրեմն ինձ բազմաթիվ ուսուցիչներ են դիմում, ասելով որ խնդրում ենք ձեզ, էլի մի հատ այդ հարցը վերջնականապես փակեք այս ազգային ժողովում։ Եվ ես հարցում եմ ուղարկել։ Այդ որ ասում եք ուսուցիչները ստանում են 500,000 եւ ավել դրամ աշխատավարձ։ Ես ուրեմն ձեզ ուզում եմ ներկայացնել մեր հարցմանն ի պատասխան ԿԳՄՍ-ի տված պաշտոնական ուրեմն թվերը։ 60% եւ ավել մեր ուսուցիչների ստանում են առավելագույնը 150,000 դրամ։ Սրա այս 60%-ի 50%-ը 100,000 դրամի սահմաններում է։ Այն 10%-ը 150,000 դրամ է ստանում։ 250,000 դրամ է ստանում ընդամենը 5%-ը։ 26,000 ուսուցչի մասին է խոսքը։ Մինչև 250,000 դրամ, ոչ թե 250,000 դրամ։ Իսկ ընդամենը 400,000 դրամ եւ ավել ստանում է 0.6% ուսուցիչների, 156 ուսուցիչ։ 156 ուսուցիչ։ Մի րոպե, մի րոպե, թողեք վերջացնեմ, մի խանգարեք, մի խանգարեք, խնդրում եմ։ Ու սա խոսում է նրա մասին, գնացեք էլի մի հատ ձեր, ուրեմն ձեր շրջաններում եւ որը որ շրջաններից եք, գնացեք այդ ուսուցիչների հետ խոսացեք, տեսեք կարող են այդ ուսուցիչները ապրեն, ծայրը ծայրին հասնեն։ Կամ այդ թոշակառուները կարող են կարողանում են ապրեն։ Չէ, չեն կարողանում։ Ես չեմ ասում այն ժամանակ աստղաբաշխական թվեր են ստացել նախկին իշխանությունների ժամանակ։ Բայց այն որ այդ մարդկանց աշխատավարձը, արած գործը չի համապատասխանում իրար, ասում է երկինք ու երկիր, դա ակնհայտ է։ Նաև ստեղ իմ մոտ ցուցանիշները կա հանցագործության աճի, այսինքն ինչքան աճ է եղել սպանությունների 14% եւ ավել, թրաֆիկինգի 89%։ Ուստեղ թվեր են էլի, մաքսանենգության եւ այլը եւ այլը։ Ուստեղ հարցեր ենք մենք բարձրացնում։ Ասում ենք գնացեք աչալուրջ եղեք, գնացեք նայեք։ Ասում ենք տոննաներով նարկոտիկ է մտնում Հայաստան, մի հատ սահմանային այդ անցակետերում մեկը մաքսավոր պատասխանատվություն կրել է թե չէ։ Ասում ենք ձեն չեք հանում։ Այս ժողովուրդը նստած է, մեր այս մատաղ սերունդը նստացրել եք բանի, նարկոտիկների մեկ էլ խաղամոլության վրա։ Նստացրել եք։ Եթե տոննայով նարկոտիկ է մտնում եւ պատասխանատվություն չի կրում ոչ մեկը, երբ որ ամեն մի բակում զակլատկա են դնում եւ դրա պատասխանատուները չեն բռնվում, երբ որ ամեն պատվալում, չգիտեմ, սպայս ու եսի ինչ են արտադրում, ուր է այդ պատասխանատուները։ Հարցեր ենք ուղղել, գրավոր նամակներ ենք ուղարկել պատկան մարմիններին։ Ասում ենք մեկը պատժվել է, մեկը կրել է պատասխանատվություն տոննաներով Հայաստան նարկոտիկ մտնելու համար, մտցնելու համար։ Որպես իշխանություն, այո, դուք պատասխանատու եք։ Դուք պատասխանատու եք Հայաստանում տիրող իրավիճակի համար, սոցիալական վիճակի համար, կրիմինալ իրավիճակի համար, որ ամեն օր մարդ են սպանում։ Էլ չէ, հայրենահանձնման մասին էլ չեմ խոսում, բայց դուք ասում եք մենք պատասխանատվություն չունենք, մենք պատասխանատվություն չենք կրում, մեղավոր են բոլորը, ներմուծողները, անողները, այն մեկը, մյուսը, բոլորը մեղավոր են։ Որ ասում ենք մեր անձնական օրինակով ասում ենք, ուրեմն թալան է տեղի ունենում, ուրեմն ասում ենք բան են անում, գողությունը, ուրեմն գողությունը մեր, ես ապրում եմ Նոր Նորքի առաջի զանգվածում, տենց օր չկա, որ մեր թաղում գողություն չլինի։ Ու գիտեք որտեղ այդ գողությունը լինում։ Քաղմասի ոստիկանության անմիջապես հարևանությամբ։ Անմիջապես ոստիկանություն, ոնց որ Կիրանցի սյունն ու մեկը եկեղեցին ա իրարից հեռու, Այդքան ոստիկանությունն ու այդ շենքն ա իրարից հեռու, բայց այդ շենքում ամեն օր գողություն ա։ Դուք տարական բաների համար անգամ այդ կանխելու կարողականությունը չունեք։ Չունեք։ Շնորհակալություն։ Պարոն Դանիելյան, ես սխալ եմ հիշում, որ Միհրան Պողոսյանը ձեր այդ սրբազան շարժմանն էր աջակցում։ Իրա երիտասարդներն էլ մասնակցում էին։ Ես տենց եմ հիշում։ Հիշեցնեմ, Միհրան Պողոսյանի մոտ չէին այդ կոկաինի չափաբաժինը գտել։ Նենց եք ասում, դու նարկոտիկի վրա եք նստեցրել, նարկոբարոնների հետ ու բանի, զարմանալիորեն նարկոբարոնների եւ սրբազանի հետ սրբազան շարժում էիք անում։ Էլ չեմ ասում, որ եկաք 10 րոպե խոսացիք, մի անգամ չասեցիք, որ սխալ էի ասում, Ոսկեպարի եկեղեցին չի հայտնվել Ադրբեջանում։ Ընդամենը էդ էր, այս 10 րոպեվա փոխարեն ուղղակի գայք դա ասեք։ Իսկ հիմա ելույթ կունենա Տիգրան Պարսիլյան։ Այ այդտեղից որ խոսում եք, եկեք ստեղ խոսացեք, պարոն Պարսիլյան։